Մի քանի օր է մեկնարկել է դեպուտատի շոուի նոր նախագիծը՝ «Հորանց տուն» սիտքոմը։ Նախագծի պրոդյուսեր Ադրանիկ Հարությունյանը նախապես հայտնել էր, որ Միացյալ Նահանգների ժամանակի եղբոր դերը մարմնավորելու է դերասան Գարիկ Սեփխեյանը։ Սակայն Գարիկի փոխարեն եթերում տեսնում ենք ռեփեր Նարեկ Պետրոսյանին։ Թերթկետեմ լայֆը կապ հաստատեց կողմերի հետ պարզելու, թե ինչու Գարիկ Սեփխեյանը սիտքոմի դերասանական կազմում չէ։ Նարեկն ասաց, որ տեղյակ չէ, թե ինչու է ինքը փոխարինել Գարիկին։ Անդրանիկը նշեց, որ Գարիկի հետ երկու սերիա արդեն նկարահանել էին, սակայն ստիպված են եղել նրա մասնակցությամբ տեսարանները կրկին նկարահանել։ «Մեր նախաձեռնությամբ չէ, որ Գարիկը չի նկարահանվում սիտքոմում, պատճառը նա կասի», ասաց Անդրանիկն ու հավելեց, որ Գարիկն իրենց ընկերն է, հարաբերությունները չեն դուժել։ Գարիկը ևս զրույցում ընդգծեց, որ նախագծի անձնակազմի հետ խնդիրներ չունի, ընկերներ են, սակայն ժամանակի սղության խնդիր է առաջացել, քանի որ գործերը շատ էին, ժամանակի սղության պատճառով չկարողացա մնալ նախագծում, նախապես չէի ծրագրել, որ գործերս չեմ հասցնի։